փոքր մարմինում շատ ուժեղ աղջիկ։ Այս աղջիկը մեծ հասակա թե փոքր ավան։ Դու հոգեբան ես։ Հա։ Քանի տարեկան ես, քանի տարեկան ես։ 27 ժողովուրդ։ Դեկտեմբերին կլինեմ 27, հիմա 26 եմ։ Երբեմն տեսնում եմ մարդիկ նենց բաներից են նեղվում, կամ նենց սիրուն աղջիկեք են իրանց վրա ինչ-որ բան գտնում, որ այս փոյո աստված, ասում եմ, ես չեմ մտածում։ Այս ճտոցն ես ու լսում։ Ուզում եմ միկրոֆոնի մեջ, որ լսեն։ ASMR-ը։ Ինչապես է։ Արտադրանք ունենք Rohe Blue-ն, որը անմիջապես ծորակից գազավորված ջուր է տալիս։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է բլոգեր Ելենա Վարդերեսյանը։ Ողջույն Ելենա։ Ողջույն։ Ինչպես ես։ Շատ լավ, դու ինչպես ես։ Շատ լավ, դրամատրությունը։ Հրաշալի։ Շնորհակալություն, որ հրավերը չմերժեցիր ու այսօր եկար մեզ մոտ յուր։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ հրավերի համար։ Երեք, երբ ես քո սոցցանցերն էի փորփրում, շատ հանդիպեցի, որ քեզ էսպես են նկարագրում, փոքր մարմինում, շատ ուժեղ աղջիկ։ Այո։ Այդ ուժը, արի հասկանանք, որտեղից քեզ։ Ես չեմ մտածել երբեք դարձի շուրջ, ինքնստինքյան հենց որ եղել է երևի միշտ։ Երևի կյանքի փորձից կոպում է, էլի, ոնց որ քեզ անընդհատ պայքարել ու առաջ գնալ, ես էլ երևի ծնե այդ տեսակն եմ ելել, որը որ չի հանձնում է կամ ընկճվել, այլ հակառակը ասես նապրալում է դու ու դրա համար կյանքի փորձից ձեռք բերված, դա ինչ որ բան է, էլի։ Եղել է կյանքի ընթացք, որ ընկճվել ես ու այդ քո ասած պայքարելու ուժը չես ունեցել։ Ահա, իհարկե։ Բայց այնտենց դա այնքան երկար չի տևել, որ ես ասեմ, ասես մի ժամանակահատվածա, որը որ պրոգրամ հիշում եմ։ Չէ, այդ կարա լինի ինչ-որ այնտենց մի հայացք, ինչ-որ մի կոմենտ, այնտենց փողոցում բան եւ այլն, բայց այդ այնտենց հետք չի թողում ին վրա, բացարձակ։ Ես փոքրուց այնտենց սոցիումը չեմ էլ նկատում, անկեղ չեմ նկատում։ Դու հոգեբան ես։ Հա։ Մասնագիտությունը ընտրել ես։ Ահա, առաջին հերթին ինքդ քեզ համար։ Հա։ Նա դուքնալ եք իմ հարցածրի։ Իհարկե։ Խորփրում եմ։ Այն մի քիչ խոսենք հոգեբանությունից։ Հա, ինչպես ընտրեցիր հոգեբանությունը։ Այդ ժամանակ դե ինչքանով էիր հետաքրքրված հոգեբանությամբ ու ո՞նց որոշեցիր, որ ես ընտրում եմ հոգեբանությունը, որը առաջին հերթին ինձ է պետք գալու։ Եթե անգամ լինեմ, ես ի սկզբանե լրիվ ուրիշ համալսարանի, ուրիշ բաժնի համար էի պայքարում։ Բայց վերջին տարին տենց որոշեցի, ասացի, ինչ կարամ ընդունվեմ SS առարկաներով ու տեսա, որ կարող եմ ընդունել հոկեբանության բաժին, ու ասացի, ինչու ոչ, ինչու ոչ։ Ի սկզբանե պատահական եմ զուտ ընտրել, բայց երևի ինձ թվում է, որ ասում են, ոչ մեկ պատահական չի ընտրում, ենթագիտակցորեն երևի տենց ընտրել եմ այդ հոկեբանության բաժին ու մի գրամ չեմ փոշմանում, որ հենց հոգեբանություն եմ սովորել։ Իսկ այդ ընթացքում դու մտածում էիր, որ կգա մի օր, որ Հայաստանի մեծ մասը քեզ կճանաչի։ Չէ։ Բացարձակ չէի մտածում։ Իսկ այդ հայտնիությունը քեզ ինչ տվեց։ Հայտնիությունը, տենց որ ասեմ, իմ կյանքի ինչ որ որակի վրա փոփոխություն կա, չէ։ Բայց տենց թեթև հաճելի է, երբ որ մոտենում են ինչ-որ լավ մաղթանքներ են ասում, ինձ թվում է, ցենց դրամատրությունը բարձրանում է մի քիչ, էլի, ու հիմնականում ուրախանում եմ, երբ որ ավելի տարիքով սերնդի մարդիկ են ինձ ասում, որ քեզ հետևում ենք եւ այլն, որտեղ տենց իմ համար ցենց ավելի ես ինձ լավ եմ զգում, երբ որ հասկանում եմ, որ հասուն մարդիկ են, էլի, այդ կոմենտը անում, թե երեխաներն էլ իհարկե, բայց երեխաներին ավելի ուրիշ ձև եմ ընկալում, այս մեծերին տենց ավելի ինձ հաճելի է։ Քո մուտքը հայտնյություն, ասենց ասենք, սկսեց Գևորգ Մկրտչյանի տեսահոլովակից, երբ դու նկարահանվեցիր գլխավոր հերոսուհու կերպարում էիր,
Այդտեղից ոնց որ քո կյանքը արդեն սկսեց փոփոխվել։ Այ շատ հետաքրքիր է։ Դու երբ որ հասկացար գնալով, հա, լսարան ես հավաքում քո շուրջը, ո՞նց մտածեցիր, որ դու քո լսարանը արդեն ոչ թե ինչ-որ լուրջ փիլիսոփայական ինչ-որ ուղղությամբ տանես, այլ հենց հումորային, ինչքան կարողանաս դրականը փոխանցել հասարակությանը։ Ես առօրյա կյանքում միշտ եղել եմ հենց տենց, ոնց կամ իմ վիդեոներում։ Ու ինձ միշտ ասում էին, ինչի դու չես սկսում վիդեոներ նկարել այդ ամեն ինչ, էլի։ Հաստատ կստացվի քո մոտ բան, տենց ու մի օր մտածեցի, ասացի, ինչի՞ չէ, ու անցած տարի հունվարից տենց որոշեցի, որ փորձեմ։ Ասացի, դե հիմա փորձեմ, էլի տեսնեմ ինչ կստացվի, կստացվի, չէ, չէ, իմ համար թող մնա։ Բայց փոստորեն ստացվեց ու տենց շատ կարճ ժամանակում իմ հետևորդները հավաքվեցին, այսինքն մոտ 3 ամսում 40,000 է եկել, դաժե ավելի քիչ, 1 ամսվա ընթացքում 20,000 հետևորդ ինձ ավելացավ ու տենց զգացի ու տենց շատ վիդեոներից այդ… Արի հիշենք առաջին վիդեոդ, հիշում ես ինչքան դիտում ուներ։ Առաջին վիդեոն Դիլիջանից էի գցել, որ այդ պայուսակը կորցնում է, բայց ինչքան է դիտումը։ Երևի մի 300 քանից կլինի։ Օ՜, այդ քանից սկսել ես։ Հա, այսինքն ես իմ վրա եմ պատկերացնում, երբ որ ինչ-որ քիչ է, հա, հավաքում տեսանյութը, դիտելիություն, ես արդեն հիասթափվում եմ։ Չէ, 300,000։ Ա, 300,000, ես ասում 300։ Որ ընդհանրապես չի նկարի։ Չէ, 300,000։ 300,000։ Չէ, բայց առաջին տեսանյութի համար շատ լավ գովազներ էի միացնում։ Չէ, բացարձակ։ Լավ է, ո՞նց է դա լսարանը համար։ Ես եմ։ Ո՞նց է դա ստացվում։ Տեսնում արդեն հետաքրքրությունը իմ անձի շուրջ սկզբանը հետաքրքիր եմ եղել, էլի որ այնտենց շատերը նայում են, երևի չեն էլ հասկանում, ինքը այս աղջիկը մեծո հոսակա թե փոքր է, բան, բայց հետաքրքրությունը շարժելով ոնց որ ֆոլո են անում, որ տեսնեն, էլի ով ա բաբշե, քանի տարեկան է, ինձ թվում է դրանից է պայմանավորված, որ արագ են հավաքվել։ Այդքան հետաքրքրի հետ կապված ինչքան կոմենտներ կա։ Քանի տարեկան ես, քանի տարեկան ես, քանի տարեկան ես, անթիվ on homer, երևի բոլոր մեկնաբանության դաշտում այդ հարցը կա, բայց ես նկատել եմ, որ դու ընդհանրապես չես պատասխանում։ Ես թորներով պատասխանել եմ մի քանի անգամ, բայց դե անընդհատ չեմ կարող ամեն կոմենտին նույն թիվը գրեմ։ Ես տվում եմ, պետք է age-ումդ արդեն կյանքային նշես քանի տարեկան ես։ Հա, ինձ էլ է թվում, 27, ժողովուրդ։ Դեկտեմբերին կլինեմ 27, հիմա 26 եմ։ Արի ձեր գործի դրվար կողմերը նշի։ Ոգեշնչումն է, որ անընդհատ չի լինում այդ մուսան, էլի։ Գալիս է պերիոդ, որ պրոստը ոնց որ ոչ թե լճանում ես, այլ չկա ինչ-որ մոտիվացիա։ Հա, մոտիվացիա չկա, չես գտնում ինչի մասին նկարես, էլի։ Դրա համար ես միշտ փողոցում, որտեղ որ հայտնվեմ, ցենց դիտարկում եմ մարդկանց, ես տեսնում եմ, որ ցենց բռնեմ էլի այդ vibe-ը մի հատ ու այդ պայն արագ հեռախոսից մեջ գրանցում եմ, որ հետո հիշեմ, այդ հետո էլ կմոռանամ հավետ։ Գրում եմ ու հետո գալիս եմ տուն ու սկսում եմ այդ վերնագրով, առաջինը վերնագիրն եմ էլի գրում, հետո սկսում եմ այդ վերնագրով արդեն գրել տեքստ, գրում եմ սցենարը, արդեն վերցնում եմ կամերան ու սկսում եմ նկարել։ Լավ, դժվար կոմը է դա, որ չի լինում մոտիվացիա, չես գտնում մուսա։ Քո ամենաստացված վիդեոներից մեկը բնիկ Երևանցին է։ Չէ, հարևանից վիդեոնա։ Մեկը, դրա համար եմ ասում, ամենաստացված վիդեոներից մեկը, դե հարևանը, վայ արմեն քնած ես դա։ Հա։ Բնիկ Երևանցին, որ շատ տիպիկ էլի, այդ որտեղից այդ միտքը եկավ, դու տեսել ես այդ ամեն ինչը, որ ասեցիր, չէ, ես պետք է սա նկարեմ։ Ես ունեմ տենց բարեկամ, որը որ մենք Էջմիածնում ենք ապրում, ինքը ոնց որ Երևանում է միշտ ապրել, ու այդ թեման միշտ տենց եղել է մեր մոտ, էլի, որ դու Էջմիած թե բանձեմ, բայց ես չի իանկե Երևանում տենց բրամ կենտրոնում են ապրում։ Ոնց ես իմ ուրն ու սենց ասեմ, ես ավելի շուտ եմ հասնում Պրոսպեկտ, քան ինքը։ Բայց այդ թեման եղել է ու ոնց որ դավիվկա ելավ այն, որ իմ ընկերուհին պատմեց իր կյանքից դեպք, որ իրան մեկը ասել է։ Ասի, վայ, սա պետք է նկարել, լավ հիշեցի, այս թեման պետք է շարունակել։ Այ հետաքրքիր է, որ նկարեցիր բարեկամուհիդ, չհասկացա, որ իրա մասին… Չէ, բարեկամուհի չունի Instagram։
եթե հասկանալ ինչ անի։ Բայց եղել է որ ինչ որ տեսանյութ նկարես ու ոնց որ մտքումը դիմանասում մասին ես նկարում ու հետո այդ մարդասի այդտեղ ոնց որ ես ինձ եմ տեսնում։ Չէ՞ չի եղել։ Չի եղել, բայց մեր բոլոր բարեկամներից ոնց մի քանի կերպարներ կան նկարել, բայց հենց որ չեն գրել։ Էս ավարտել է։ Երևի չեն ջագել։ Գովազները ոնց ես անում։ Այսինքն, եթե սնունդ պետք է գովազդես, ինչ սկզբունքով ես գովազդում, պարտադիր պետք է փորձես, համոզվես, որ իրոք լավն է, հա՞։ Հա։ Անկեղծ ասած, նոր ուզում եի հիշել, ոնց որ թե սնունդ չեմ գովազդել, բայց հա, եթե գովազդեմ, բնականաբար պետք է փորձեմ ու հասկանամ, նոր խորհուրդ տամ։ Սիրում ես սնվել, բայց համեղ։ Շատ։ Ես ուզում եմ առաջարկել, որ եթե որոշես առավոտյան նախաճաշես կամ առհասարակ ճաշես, ընտրես, ծովամթերք սիրում ես։ Ամենաշատը։ Եթե ուզում ես համեղ ծովամթերք փորձել, առաջարկում եմ այցելես Մաշտոցի 20 դրոպ 7 հասը, The Garden Restaurant, այնտեղ ֆանտաստիկ համեղ ուտեսներ կան ու ես քեզ վստահեցնում եմ, որ կհավանես։ Ես գիտեմ այդ վայրը։ Շատ լավ, շնորհակալություն, The Garden-ին շնորհակալություն հայտնենք։ Արի խոսենք կոմենտներից։ Կոմենտները անթիվ անհամար են, ամեն տեսանյութից տակ։ Այնքան կոմենտ կա 700, 800 մինչև կոմենտներ կան։ Հասցնում ես այդքանը կարդալ։ Հա, ես հերթով կարդում եմ, սկզբի մի քանի օրը հաստատ կարդում եմ, հետո արդեն կարողա չկարդամ, բայց բոլորովին ասենց նայում եմ, լու վիդամլենյաները մի հատ ընդհանուր նայում եմ, որ տեսնեմ հո what bunch են գրել ինձ, բլոկեմ։ Շատ ես բլոկում։ Ահա, եթե շատ չէ, որտեղ կոմենտը, what comment-ն էլ շատ չեն, բայց հենց տեսնում եմ what comment, անմիջապես բլոկ։ Բայց պետք է փաստենք, որ what comment այդ աստիճանի չկա, որովհետև ամեն դեպքում ցենզուրայից այն որ դուրս չեն գալիս քո դեպքում։ Մի երկու հատ եղել է այս վերջերս։ Բլոկել ես։ Հա, մի քանիսին բլոկել եմ։ Ինչ որտեղ ախ բլոկել եմ, հա TikTok-ում աղը ու իմ վերջին այս վիդեոներից մեկն էր, որտեղ որ հարևանի երկրորդ հատվածն էի նկարել ու որը որ արցախցի հարևանի մասին է ու այդտեղ ճիշտ է ինձ չէին վիրավորել, նախ մտածել են թե ես եմ արցախցի ու ուղիղ ինձ էին գրել, բայց ես արցախցի չեմ, ժողովուրդ, ախր քելակցի եմ, նենց որ վախեցեք ու տոնց շատ վատ կոմենտներ էին գնում։ Ու պրոմ հայհոյանքներ էր գրած ու դա շատ-շատ վատ է, որտեվ այդ ես վերջերս այդ թեման ինչ որ ահավոր վիճակում է։ Այո, ոնց ես հաղթահարում այդ կոմենտներից հետո այ ապրումները։ Դաշը որ ասեմ, ասես մի միլիվարկյան մտածում եմ այդ կոմենտի մասին, չէ՞։ Բայց ուղղակի բլոկում եմ եւ վերջ։ Բայց ինչ որ շրջան անցել ես, չէ՞, որ հիմա չէ, տեսնում, չէ՞, միշտ միշտ, որովհետեւ մարդը, որ պետքա քեզ վիրավորի զուտ արտակինով, իմ համար իր ինտելեկտուալ չափը պարզա, ինչից նեղանաս։ Կամ ով այնքը, որ ես նեղանամ։ Ինձ մամաս կարա նեղացնի, ինձ ինչ-որ հարազատ մարդ, փողոցում մարդ ինձ անծանոթ, ոնց կարա ինձ նեղացնի։ Արի մայրիկիցդ, հա, խոսենք։ Ես վստահ եմ, որ ամենածանր այդ կոմենտների հարցում ինքնա տանը։ Հա, մաման շատ ծանր է։ Facebook-ում ա հիմնականում ինքն է, որտեղ ես ամենավատ այդ բանն է, չէ՞, կոմենտալ շատ հարթակն է կատարվում ա Facebook-ում։ Հա, ես Facebook բացարձակ չեմ էլ մտնում։ Ես իմը ուղակի ոնց որ ինքը միացրած էր Instagram, Facebook։ Երբ որ ես հլովակը տեղադրում եմ, ինքը ավտոմատ կերպով տեղադրվում ա Facebook, բայց ես այնտեղ չէի էլ մտնում։ Իմ դասընկերուհին ա, իմ ընկերուհին էր միշտ նայում Facebook-ի իմ կոմենտները, որպես արվեստի մի գործ, իր համար ծիծաղալու։ Ինքը դա այնպես մի օր վիդեո էր սարքել իմ կոմենտներով, բան ու մամաս։ Ել ջան, մտի ջնջի այդ կոմենտները, այդ ինչեր էին գրել, ասենց, ասում ոյ մամ, դե հիմա գրել են, ես ընդհանրապես ուշադրություն չեմ դարձնում, բայց որ գիտեմ ինքը նեղվում ա, ես ջնջում եմ
vor չլինի էլի, այդքան է։ Իսկ ինչ որ ընթացք օրինակ եղել է, որ մամատ արդեն ասի երկողոց շարունակես։ Չէ, հակառակը, ես մի օր չունենամ ստորի, ես ոնց որ գրաֆիկով աշխատանքի գնամ, եթե ինչ բլոգեր եմ, տիպա Ազատ եմ, բայց ես ոնց որ սենց ժամով գնամ գործի, մամաս առավոտից ինձ գրում է, ել ստորի չունես։ Դու մի շաբաթ արդեն վիդեո չես տեղադրել։ Ինքն է ինձ ավելի շատ սենց դրդում, որ ես ինչ-որ մի բան անեմ, հա։ Ես դեպքում շեֆը մաման է։ Մամա ռուլիկ։ Ելենա, ինչ կարևորություն ես տալիս կոմֆորտը քո կյանքում։ Շատ, շատ մեծ կարևորություն եմ տալիս կոմֆորտին։ Քանի որ դու կոմֆորտին մեծ տեղ ես տալիս, ես առաջարկում եմ այցելես ՉԱՌԶԵՄ։ Ու ոչ միայն այցելես, արդեն այնտեղ զանգով էլ կարող ես խոսել, պայմանավորվել։ Աթոռների մեծ տեսականի կա, ձեր տան ինտերիերին համապատասխան աթոռներ կգտնես, մի խոսքով ովքեր էլ ունեն օֆիսային տարածքներ, ինչ-որ կոմերցիոն տարածքներ, գեղեցկության սրաները, վստահեցնում եմ, այնտեղ դուք ձեր ինտերիերին համապատասխան աթոռներ կգտնեք։ ՉԱՌԶԵՄ, ձեր աթոռը մեզ մոտ։ Հիմա մեր հաղորդման ֆորմատը այնպիսինն է, որ մենք պետք է պատասխանենք կոմենտների։ Ահա, հետաքրքիր։ Բայց հիմա ես միանգամից եմ, որ հետևորդներին եմ ուղում։ Ելենային հիմնականում գրում են շատ լավ մեկնաբանություններ, ու եթե հանկարծ մեկը թթու խոսք ասում, մյուս բլոգեր ընկերներն էլ են հավաքվում ու պաշտպանում Ելենային, էլ դուսս։ Բայց այսքան ինչի էի ասում, որ ես առանձնացրել եմ վատ կոմենտներ։ Ահա, օքեյ։ Բայց մեջը մի քանի թողել եմ, լավ է, որ մի քիչ է, որ ես վատ է, որ քաղցրացնում ենք, լավ է։ Ես դաժե մտածում եմ, որ վիդեոներից են այդ վատ կոմենտները, Ամերիկայի վիդեոից են, Եվրոպայի վիդեոից։ Ահա, օքեյ է։ Այո։ Հիմա մինչև կոմենտներին անցնելը, նախ խնդրում եմ, որ սրտիդ մոտիկ չընդունես, որովհետև մենք ծիծաղալով անցնելու ենք եւ գնանք։ Հիմա մինչև անցնում ենք կոմենտներին, ես առաջարկում եմ մեզ ջուր մոտեցնել, մեր գործընկերոջ կողմից տրամադրված ջուր խմենք, մի հատ հովանանք, զովանանք, ուժերներս հավաքենք ու անցնենք։ Շնորհակալություն։ Գործերին հաջողություն։ Հանքային ջուր է։ Գազավորված ջուր։ Հա-հա։ Որը շշալեցված չէ։ Բա ինչպես պետք է գնել։ Սա ծորակից եկող ջուր է, այսինքն ծորական ծորակը բացել ենք ու գազավորված ջուր է եկել։ Գրոհեն գերմանական ֆիրմա է, որտեղ արտադրվում են պրեմիում դասի ծորակներ, ցնցուղներ, մի խոսքով ամեն ինչ, ինչը մեր պետք է եւ խոհանոցին, եւ սանհանգույցին։ Այս ճտճտոցն ես դու լսում։ Ուզում եմ միկրոֆոնի մեջ որ լսեն։ ASMR-ը։ Ինչո՞ւս է։ Արտադրանք ունենք Rohe Blue-ն, որը անմիջապես ծորակից գազավորված ջուր է տալիս։ Բացի սովորական այդ Так եւ սառը չեմ հասկանում։ Այո։ Դեր մեռնի գիտություն։ Բավար մյուս ծորակի մասին իմանաս։ Միանգամից 200 աստիճան տաքության ջուր է տալիս, որ սպագետի են պատրաստում, թեյը միանգամից խմում են։ Գերմանականի մասին է խոսքը, հասկանում ես։ Գերմանացի կոմմենիշ լավ են անում։ Ես մի շատ կարևոր բան եմ ուզում նշել, շատերը որ լսում են գրոհե, գերմանական արտադրանք, մտածում են, որ շատ աստղաբաշխական գներ են եւ մտածում են, որ չեն կարող օգտվել, բայց այս պահին գրոհե Eurosmart ծորակը աննախադեպ գնով է վաճառվում, United Technical Service-ը մի հիանալի առաջարկով է հանդես եկել եւ ծորակը այս պահին մինչեւ դեկտեմբերի 31-ը վաճառվում է աննախադեպ գնով 39,000 դրամով։
Ուղղակի ձեզ պետք է արագ շտապ հասնեք Դավիթան հաղթինը, որովհետև քանակը սահմանափակ է։ Տատի, լսում ես։ Բացառիկ կին, կրոհե Եվրոսպարտ ծորակը ընդամենը 39,000 դրամ։ United Technical Service մասնագիտացված վաճառասրահը աննախադեպ առաջարկով է հանդես եկել։ Գերմանական գրոհե ապրանքանիշի ամենավորակյալ բեսսելեր ծորակը գնեք Դավիթան հաղթ 9 հասցեից 39,000 դրամով։ Շտապեք Դավիթան հաղթ 9, քանի որ քանակը սահմանափակ է։Ելենա, ջուրը խմեցինք, ովացանք, պատրաստ ես։ Սպասում եմ ընդհանտ կոմենտներին, այդ ինչ էր են ինձ գրե։ Ահա։ Ում եմ ես որ բլոգում։ Հատ-հատ կգտնեմ է, սքրինները։ Ահա, ու առաջին կոմենտը տես, մի անգամից լավով եմ սկսում։ Իսկական բնության հրաշալիք։ Խնդիրը քո մեջ չի, խնդիրը մեր ազգի մեջ է, չունենք տարական կուլտուրա, իսկ դու իսկական հրաշք ես։ Հասակդ քիչ է, փոխարենը արևն է շատ քո մեջ, աղջիկ ջան, մնա այդպիսին։ Բայց շնորհակալ եմ շատ, ոնց որ YouTube-ի, հա, իմ բլոգակի տակա, շատ շնորհակալ եմ։ Ես դրականից ենք էլի սկսում։ Այ ես հարցին արդեն պատասխանեցի, տեսնես քանի տարեկան է գեղեցկուհին։ 27։ Մշտական հարցերից է։ Ամեն տեղ տարբեր բաներ ես խոսում, մի հատ հավաքի մտքերդ։ Անկեղծ չեմ հիշի, ինչն է, ինչ-որ հակասություն առաջացնել իմ կոսկի մեջ, որ նման կոմենտ եմ ստացել, բայց լավ։ Ու տենց այդքան է վատ կոմենտ չէր, ինքը տենց մարդու նկատողությունը արե։ Դե հա, իհարկե։ Իմ լավն է, ուզում ասում հավաքի մտքերդ։ Համով աղջիկ ես, բայց լեքսիկոնիցդ հանի օկը։ Օկ։ Ավելի այլի նարվայնացնում։ Հա, մեկ էլ ինձ գրում են մի ասա տիպը, ու ռուսական բառեր մի օգտագործի, բայց ժողովուրդ, ես սովորել եմ ռուսական դպրոցում, հիմնականում անցել եմ ամեն ինչը ռուսական միջավայրում, ու ինձ երբեմն բառերը դժվար եմ հիշում հայերեն, կներեք։ Դուք մոռանում եք, որ հարթակը բաց է ու երեխաները կարող են տեսնել։ Տիկնիկին մասնատելը դա երեխայի համար մեծ ստրես է։ Իսկ գիտեք, որ գրանցվելուց ոնց որ թե Instagram-ը թույլ է տալիս 18 տարեկանից բարձր, եւ երեխաները չպետք է լինեն այդտեղ, ըստ պրինցիպի։ Դա արդեն ծնողները պետք է հետևեն ու տեսնեն իրենց երեխան ինչ ա դիտում, ինչ չի դիտում։ Դու, հա, մեր մեղավորությունն էլ կա, բնականաբար մենք էլ չպետք է անենք, բայց դե հումոր ա ու դու անընդհատ չես կարա քես սահմանափակես, ես ինչ բանով մեկին վիրավորեցիր, ես մյուսով մյուսի զգացմունքներին կպար, արդեն շատ է ես ամեն ինչ էլի ճնշում ու չես կարում ազատ լինես ստեղծագործես։ Բայց տիկնիկը Աշոտն է գնել ու պոկետ, խնդրում եմ իրան էլի։ Մյուսին Աշոտին կկանչենք, Աշոտն է թող պատասխան։ Հա, կարճ կոնկրետ հիմարություն։ Հիմարություն, օքեյ։ Չունեմ տենց սորսափելի վատ կոմենտներ, թե հենա չենք ասել։ Այսա կհասնենք։ Այսա բայն ինքս իրեն մաշկ ունեք, կկիսվեք խնամքով։ Չեք հավատա։ Ոչինչ։ Օգտվում եմ հասարակ տենց կրեմով, ես իմ ինչ ոչ թանկարժեք, ընդհանրապես խոնավեցնող։ Հիմնականում տոնային քսուկներ չեմ օգտագործում ես, հիմա էլ իմ դեմքին չկա, եթե ինչ։ Տանալնի իմ դեմքին չկա։ Ո՞ր։ Շատ տափակ ու անիմաստ հումորներ են։ Կամ էլ կատարումն է անհամ։ Կամ էլ կատարումն է անհամ։ Ես կանով վերջին նախադասությամբ ենք էլի սահմանափակվում։ Չես, ինձ օքեյ եմ կորթում իմ համար։ Դաժե չեմ ջնջում սենց բաները, եթե իհարկե սենց վիրավորանք չի, անձնապես չեմ ջնջում, որտեվ ինչի համար։ Դա ակտիվ է բերում ինձ։ Ինչ կանոնակ եք կարագրեք։ Տափուկ, անհամ, անհոտ, իբր հումոր ես անում։ Իբր հումոր եմ անում։ Դուք էլ նայում եք։ 17,300 լայք կա։ Ինչ է վկայում նրա մասին, որ այդ մարդկանց դուր է եկել։ Եթե ձեզ մի հոգու դուր չի եկել, այդ ձեր խնդիրն է։ Հիմա տես ինչ առաջարկով են հանդես եկել։
Lena jan, mi hat nkare 50 tarekan vorthun u 2 tarekani pes veraberevogh skesuli masin eli. Ashot khmel ker parka leli. Tes inch lav arachartnerov handes galis. Իմ հետևորդները իրականում այդ առումով այնքան լավ են, ես միշտ իրանց գրում եմ, օրինակ ասում եմ, թեմաներ առաջարկեք, նենց բաներ են առաջարկում, ես ինքս շոկի մեջ նեմ ասում, իրոք էլի քիչ եմ մտածել։ Երանի կոպես ինքնավստահ լինեինք։ Ոյ, այնքան եմ ցանկանում բոլորին անկեղծ, ես հիմա իրոնիայով չեմ ասում, իրոք։ Բայց ինձ թվում է իրոնիայով գրած չի։ Հա՞։ Հա, ինձ տենց է թվում։ Դե ավելի լավ։ Որովհետև ես հենց նոր իմ ընկերից մեկ հետ էի գալ այստեղ, ճանապարհ ինչ-որ բան խոզեցինք, ասում եմ, ասում եմ, ինքնագնահատականը փոստորը շատ բարձր է։ Իրոք բարձր է, նո տիպը ես ինձ չեմ, հենց էդի պաշտպանական ռեակցիա չի էլի, որ ես ասեմ հա բան, որտեվ ես երբեմն տեսնում եմ մարդիկ հենց բաներից են նեղվում, կամ հենց սիրուն աղջիկեք են իրանց վրա ինչ-որ բան գտնում, որ այս փոյ Աստված, ասում եմ, ես չեմ մտածում։ Իմ դեմքերն է խնդալով այս սքրինը։ Ինչ զզվելի զոքանչ կլինես դու։ Չէ, պուպուշ կլնեմ։ Ես կերպար ասա, իմ հետ կապ չունի։ Բոլոր կերպարները հորինված են։ Զզվում եմ, դու քեզ նայել ես, որ անընդհատ այս կամ այն երևույթն ես քննադատում։ Նայել եմ։ Ես ախր չեմ քննադատում, ես ցույց եմ տալիս գոյություն ունեցող կերպարներին, ժողովուրդ անկեղծ այդ սցենարները պրոստը տակ չեն գրվում, ես չեմ հորինում շատ դեպքերում։ Օրինակ Ամերիկայի վիդեոյի մասին ինձ գրել են տեքստը, ուղարկել են Ամերիկայում բնակվող մարդիկ։ US Armenia HK շատ հետևորդներով համատեղ ենք գրել, որովհետև այնտեղ ես ինչ մի հատ ջազվայի մասին կար, դա ես չգիտեմ, ես էդի հա, ինչ որ անունազգա Մայքլ Արամ։ Հա, Մայքլ Արամ ջազվան, ես չգիտեմ դա ինչա, դա գիտեն այնտեղի բնակիչները, կամ լիզինգով մեքենա վերցնել, ինչ որ ես տեղյակ չեմ, ինձ իրենք ուղարկել են թեմաները, ես գրել եմ, հաստատել ենք միասին ու համատեղ տեղադրել ենք, նույն ձև Եվրոպայինը, իմ մայրիկն ապրում Եվրոպայում, եթե ինչ, Բարսելոնա քաղաքում ապրում իմ մաման, տենց իրանից էլ եմ հարցրել հայերի մասին եւ այլն։ Ոշեմ, ինչ վերաբերվում է այդ Ամերիկայի ու Եվրոպայի հայերին, նրանք վերցված են իրական կյանքից, ինչ որ հորինված բան չկա։ Այ հենց այդ Եվրոպայի թեման էլ շարունակելով, տես ինչ են գրել։ Բա, այս վիդեոյով հայի անունն ու պատիվն է գցում։ Խի Եվրոպայի հայերը գող են։ Հա։ Ինչ շատ անկեղծ, այո։ Հա, բայց իրոք գող են։ Եթե ասում եմ Եվրոպայի հայերը գող են, դա չի նշանակում, որ բոլոր Եվրոպայի հայերը գող են, բայց կան նման երևույթ հայերի մեջ։ Սա հիմա որ ուղարկում եմ, տես ինչ են գրել ու ինչ են պատասխանել պաշտպաններդ։ Թաղեմ քեզ, ինչ ճիշտ ես անում, այն մի մասա է, կա որ եւ լավ բաներ են։ Բայց թաղեմ քեզ, ես ինչ արեցի։ Տիպը կտրվի, չգիտեմ։ Ու մի կին էլ գրել է, օրինակ որ լիներ սիրեմ քեզ, ավելի սիրուն չէր լինի, օրինակ։ Քեզ գախնիկ ասեմ, մամասա գրեմ։ Վայ։ Ահա, նորից բարևներ մայրիկին։ Չէ, մամա լավ հետևում է։ Հա, չէ, մաման image-ում է միշտ։ Ինչքան եք վառված Երևանցիներից։ Երևանցի էլ չի էլ մնացել համարյա, դարձել է մեծ գեղայս քաղաքը։ Լցվեցին մարդիկ քաղաք, բայց ոչ թե բարեկիրթ դարձան, այլ բերեցին իրենց բարքերը, անտաշությունը, գավառամտությունը, անճաշակությունը։ Իսկ ով է որոշել, ով պետք է գար Երևանում բնակվեր, կամ ինչ պետք է իր հետ բերեր կամ չբերեր։ Հայաստանը բոլորինս նա ու առհասարակ է տարանջատում, ես տանել չեմ կարում, այս ինչացի, այն ինչացի, անգամ ես մի փոքր Երևանում էլի կարողանում են տարանջատել մասիվցի, երրորդ մասցի, չարբախցի, դե օպրեք էլ իրոր հետ մի հողա։ Մայքլ Արամի տեսանյութին եկանք հասանք։ Հենց եկա Հայաստան։ Հենց եկա Հայաստան, հատուկ ձեր հետ հանդիպում եմ կազմակերպելու ու դուք չեք իմանալու ես որտեղից եմ։ Տեսնենք, ես այս ձեր նշվածներից գոնե մեկը անում եմ, կարելի է նշել, որ ոչ բոլորը։ Ախր,
Nu-ți bațatrem, e vor hascana, Lili. Băi, când vor ce înhascați, este mai dușvar de hascana. E te ințima, inșor mega viravori, orinac, nu, ira hamare, li viravori, ai blandinga, ies et pastiș ce-am viravori, cani vor ies ghite, vor imazere, ima bați cu inice în ce. Inci e tu viravorvel, inci e tu vrea verțele de pe sacă, u grel vor, nșec vor voci bolore, parzaiti vor voci bolore. Humora, humor. Շատ մարդ էլ Ամերիկայից ինքը իր բերանով ընդդեմ գրում էր ճիշտ, ճիշտ, տենց է, վայ, խնդացինք, մեռանք։ Ոնց է ինքը իր բիջեներով ինձ ճղայնացնում։ Իսկ ինչի՞ եք դուք տենց մազոխիստաբար նայում իմ վիդեոները, եթե դուք ճղայնանում եք։ Չեք ուզում մինայեք, ժողովուրդ։ Կարելի է, չէ՞։ Հա, իհարկե։ Հյուսիսային կորեան չի, ազատ եք։ Հաբորգած հարսը։ Ոչ ծիծաղելի է, ոչ էլ ուսուցանող անտաղանդ դերասան։ Ձեզ դերասան չէ։ Դու ունեի շարք, սա ասեմ, որ չսկսեն մեզ մեղադրել, որտեղ դու ասում էիր տխրել եմ, որովհետև հիշել եմ կոլոտը, մեկ էլ հիշեցի, որ կարամ օգտվեմ մանկական մենյուից օրինակ։ Սա ասեմ, որ հանկարծ չասեն էլի, ես ինչեր եք ասում կամ ինչ-որ մի բան։ Հիմա նույն տեսանյութից հարցնում են, ոնց որ մաշուտ կանելա, չէ՞, ձրի պստոների համար։ Մնաք եղել է տենց դեպք։ Ես շատ դեպքերում կարամ ուղղակի չվճարեմ, ռեալ, բայց ես ուղղակի պարտաճանաչ գնում վճարում եմ, որտեղ ես ինձ պստո չեմ համարում տարիքով, բայց Մոսկվայում մետրոն չեմ վճարել երկու անգամ, ռուսներին եմ գցել։ Այո, կարևոր հայրին չէ։ Ահա, եւ վերջին կոմենտը լավ նտայով ավարտում ենք։ Լույս աղջիկ, դու քո մտածելակերպով շատ ես պետք մեր հասարակությանը։ Մերսի շատ։ Այս վերջին կոմենտի պես կոմենտերը անթիվան համար է։ Հա, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն քեզ ժամանակ գտնելու համար, որ եկար այստեղ։ Այսքան դրական էներգիա, որ քո մեջ կա, երապատկվի, քարապատկվի։ Այ, փոխանցում եմ։ Շատ սիրում ենք, ուզում ենք դու միշտ լինես լավ ու քո սիրուն վիդեոներով բոլորիս ուրախացնես։ Շատ շնորհակալ եմ, կշարունակեմ անպայման։ Ես էլ ուզում շնորհակալություն հայտնեմ մեր գլխավոր գործընկերոջը, Grohe մասնագիտացված խանութ-սրահին, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Grohe Կայունություն և կոմֆորտ մեկ սրահում, Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։